դարձար շրջանում անվտանգային միջավայրը ավելի ու ավելի անվտանգության տեսանկյունից ավելի ու ավելի խոցելի է դառնում եւ ընդ որում միաժամանակ մի քանի օգուտներով այս իրավիճակը կարծես թե նույն ուղղությամբ, այսինքն ավելի լարվելու դինամիկա է, այո, միտումներ եւ դինամիկա է ցուցաբերում։ Չի բացառում, որ դա տեղ ունենա նաեւ Հայաստանի տարածքում։ Հիմա նշեմ սցենարը, Ադրբեջանի կողմից հստակգործողություն Հայաստանի տարածքում, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի ծրագրի իրականացման նպատակով եւ դրան հակազդեցություն նաեւ Իրանի կողմից։ Սա էլ եւս հնարավոր սցենարներից մեկը։ Ենթադրվում է նաեւ Արցախից, իհարկե, թե Արցախի իշխանությունների կողմից որոշակի զիջումներ լինեն եւ այդ զիջումները Ադրբեջանի նախագահը կարողանա ծառայացնել որպես հաղթատուղթ իրեն իր կարողչական քաղաքականության համար եւ ներքին լսարանի եւ գործընկերների համար, ապա այդ դեպքում կարող է գնալ հանգուցալցում, բայց մենք տեսնենք, որ դեռևս ոչ մի ուղղությամբ հնարավորություններ չկան։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք տարածաշրջանային հարցերով հայտնի փորձագետ Արմեն Պետրոսյանին։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան, շնորհակալ ենք ձեր գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ձեզ ինքը շնորհակալ։ Պարոն Պետրոսյան, հայտնի է, որ տարածաշրջանում հատկապես վերջին մի քանի օրերին բավականին լարված իրավիճակ է, ինչ վտանգներով է հղի ստեղծված իրավիճակը, Իրան-Իսրայել հարաբերությունները հնարավոր է վերածվեն արդյոք ռազմական գործողությունների եւ եթե այո, ապա ինչ դիրքավորում պետք է ընդունի այստեղ Հայաստանը, որպեսզի հնարավորինս ծերծ մնա ռազմական գործողությունների ներգրավելու փորձից, հաշվի առնելով, որ շատ այսպես թիրախում ենք հայտնվել իրավիճակի։ Շնորհակալ եմ։ Եթե ընդհանուր գնահատենք տարածաշրջանում անվտանգային միջավայրը ավելի ու ավելի անվտանգության տեսանկյունից ավելի ու ավելի խոցելի է դառնում եւ ընդ որում միաժամանակ մի քանի օգուտներով, դուք նշեցիք հատկապես Իրան Իսրայել այդ դիմակայությունը, բայց եթե ավելի լայն համատեքստում ենք դիտարկում, Իրան-Իսրայել հակամարտության մրցակցության որպես զուգահեռություն կարելի է դիտարկել նաև Իրան-Ադրբեջան օրինակ լարվածությունը, որը եւս դրսեւորվում է անցյալ օրերի ընթացքում եւ որը հատկապես որոշակի այսպես նոր դրսևորումներ ունեցավ Թերանում ադրբեջանական դեսպանատան դեմ, թե ունեցած հարձակման տեսքով, որին հետևեց ադրբեջանի կողմից դեսպանատան աշխատակիցների տեղափոխումը, տարհանումը, չմոռանանք նաև հենց մեր տարածաշրջանում ընթացող պրոցեսները ադրբեջան-հայաստան կոնֆլիկտի տեսքով այստեղ խորացող աշխարհակահաղական մրցակցությունը, իդեմս Ռուսաստանի Դաշնության եւ Արևմուտքի, որի վերջին դրսևորման օրինակ էր Ռուսաստանի արձագանքը Եվրամիության դիտորդական քաղաքացիական առաքելության գործողմանը Հայաստան, որոշակի ուրեմն դարձյալ նույն համատեքստում կարելի է շեշտադրել Թուրքիայի ընդգծված եւ բացահայտ աջակցությունը Ադրբեջանի հատկապես հակաիրանական գործողություններում եւ այս ամենի հետեւանքով իհարկե տարածաշրջանում այդ անվտանգային իրավիճակը շատ ավելի ու ավելի խոցելի է դառնում եւ որ չափազանց կարեւոր է այս իրողությունը եւ այս իրավիճակը կարծես թե նույն ուղղությամբ, այսինքն ավելի լարվելու դինամիկա է, այո, միտումներ եւ դինամիկա է ցուցաբերում։ Իհարկե, դեր ունեցավ ամենավերջի քայլը կամ գործողություն, որ դեր ունեցավ դա Իրանի ռազմական արդյունաբերության օբյեկտի դեմ հարձակումներ, որի հեղինակները դեռևս միանշանակ պարզ չեն, չնայած խոսում են Իսրայելի մասին, եւ իհարկե ակնկալվում է վստահաբար Իրանի պատասխան, այսինքն լինելու Իրանի պատասխան, չեմ կարող ասել որ ուղղությամբ, բայց դա էլ ավելի է դարձյալ սրելու
այն իրավիճակը, որի մասին խոսում ենք։ Պարոն Պետրոսյան, նշեցիք, որ Իրանը անպայման պատասխանելու է, որտեղ և ինչ սցենարով է Իրան, Ադրբեջան, Իսրայել, Թուրքիա հնարավոր պահումը, որ հատվածում է հնարավոր։ Տեսեք, բարդ է ասել, թե որ հատվածում կարող է տեղ ունենալ այդ բախումը, օրինակ նշեմ ձեզ, որ Իրան-Իսրայել բախումը տևական ժամանակ շարունակվում է, ենթադրենք նույն Սիրիայի տարածքում, հա, Իսրայել ամեն կերպ փորձում է ձախողել Սիրիայի տարածքում, Իսրայելի սահմանակից շրջաններում Իրանի ամրապնդման փորձերը։ Նույն այդ բախումը տեղի ունենում հաճախ Իսրայել Պաղեստին հակամարտության համատեքստում, Իրանի հովանավորյալ պաղեստինյան խմբավորումները, հատկապես իսլամական ջիհադ խմբավորումը, անհրաժեշտության դեպքում նաև Իրանի աջակցությամբ սրում է անվտանգային իրավիճակը Իսրայելի հետ հարաբերություններում։ Որոշակիորեն այդ նույն թատերաբեմից կարող է վերածվել Լիբանանի տարածք, որտեղ կա Հիզբալլահ ռազմաքաղաքական խմբավորումը, շատ ակտիվ դերակատար և տարածաշրջանում, և Լիբանանի ներքաղաքական գործընթացներում, և դարձյալ Իրանի հովանավորությամբ և ցուցմամբ կարող է ուրեմն պատասխանել Իսրայելին Լիբանանի տարածքից։ Ադրբեջանի տարածքը չպետք է բացառել, որովհետև հատկապես վերջին գործողությունների համատեքստում ուրեմն Ադրբեջանի կողմից է պատասխան գործողությունը նկատի ունեմ դիվանագիտական հարաբերություններում այս լարվածությունը առաջացնելու հետ կապված, և Ադրբեջանի և իր տարածքում Իսրայելի ներգրավածության ավելի մեծ հնարավորություն ընձեռելով Ադրբեջանի տարածքը ևս կարող է վերածվել ինչ-որ դեմոկրատական թատերաբեմ։ Եվ իհարկե ամենամոտ տարածքներից դա Իրաքի տարածքն է, որտեղ ևս կարող է որոշակի դիմակայություն տեղ ունենալ։ Չի բացառում, իհարկե, ես սա ուզում եմ նաև կապել ձեր նախորդ տված հարցին Հայաստանի մարտահրավերների կապված, չի բացառում, որ դա տեղ ունենա նաև Հայաստանի տարածքում։ Հիմա նշեմ սցենարը, հա, Ադրբեջանի կողմից հստակ գործողություն Հայաստանի տարածքում, այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի ծրագրի իրականացման նպատակով, և դրան հակազդեցություն նաև Իրանի կողմից, հա, ևս հնարավոր սցենարներից մեկը։ Տեսեք, ես 7-8 սցենար մոտավորապես թվարկեցի, հաշվի առնելով այն իրողությունները, որ կան աշխարհում և նաև մեր տարածաշրջանում, իհարկե վերջին սցենարը, որը մեզ համար ևս մարտահրավեր կարող է լինել, չպետք է բացառել։ Այս համատեքստում ինչ պետք է անեն, նախև առաջ խիստ կշռադատված և զգուշավոր և բոլոր հնարավոր գործընկերների հետ երկխոսություն ապահովելով պետք է փորձենք այնպես անել, որ հնարավոր դիմակայությունը տարբեր աշխարհակական խաղացողների հնարավորինս բացառի Հայաստանի տարածքում իր դրսևորումները։ Որն է Իրանի համար հանդիսանալու կարմիր գիծ, որից հետո Իրանը այլևս չի հանդուրժի այս արկածախնդրությունը և կդիմի արդեն ռազմական գործողությունների։ Իրանի համար կարմիր գիծ առաջին հերթին սեփական տարածքային ամբողջականության, սեփական նաև սահմանների անխախտելության ուղված գործողություններն են։ Մինչև այս տեղ ունեցած բոլոր գործողությունները մեծ հաշվով չեն ունեցել, հա, նման տրամաբանություն։ Բացառությամբ, օրինակ, անցած ամիսներին, երբ որ Իրանում տեղ ունենում ուրեմն ներքաղաքական պրոցեսներ, այսպես հակակառավարական տարաբնույթ գործողություններ, որ դրանք փորձ են արվում Իրանի հակառակորդների կողմից նաև տեղայնացնել առանձին նահանգներում այդ էթնիկ անջատողական տրամադրությունները առաջ մղելով, դա օրինակ թուրքախոսներով բնակեցված Իրանի հյուսիսարևմտյան շրջաններում այսպես անջատողական տրամադրությունների տարածումներ, քրդական որոշ շրջաններում նույն տրամադրությունները, հարավային շրջաններում արաբներով բնակեցված հատվածները, այսինքն այդ միտումները կային, բայց Իրանը փաստացի կարողացավ ուրեմն կանխել և ստերության գոնը մինչև վերջերս հիմնականում վերականգնել կայունությունը երկրի տարածքում, այսինքն քանի դեռ հնարավորություն կա
պահպանելու տարածքային ամբողջականությունը եւ քանի դեռ հարված ուղղ տարածքային ամբողջականության եւ պետության սահմանների նողված չէ, կարծես թե Իրանը հազիվ թե գնա իրավիճակը ավելի սրելու դրամաբանության, որտեղ շատ լավ հասկանում են, որ իր դեմ բավականաչափ լուրջ ուրեմն եւ թշնամական կոալիցիա է ձեռնարկել միաժամանակ մի քանի տարածաշրջաններում հազդեցություն ունեցող երկրների դերակատարությամբ. Դա Միացյալ Նահանգներն է, Իսրայելը, Սաուդյան Արաբիան, Թուրքիան, Ադրբեջանը, Պակիստանը եւ այլն։ Պարոն Պետրոսյան, ենթադրենք, որ ամենավատ սցենարով գնա ամեն ինչ եւ ռազմական գործողություններ վերսկսվեն։ Ինչ հնարավորություններ ունի Իրանը այս իրավիճակում, եւ դուք ինքներդ ձեր խոսքում նշեցիք, որ ունի լուրջ հակառակորդներ։ Այնուամենայնիվ կարող եմ նշել, գնահատելով Իրանի ներգրավվածությունը տարբեր տարածաշրջաններում եւ տարբեր ձևաչափերում, որ Իրանը միանշանակ ունի որոշակի գործիքակազմ այդ հակառակորդներին դիմագրավելու։ Դա եւ սեփական ռազմական ներուժն է, եւ տարբեր երկրներում հակառակորդ երկրների ներսում կամ նրանց հարևանությամբ սեփական հովանավորյալ կառույցների արկայությունը։ Օրինակ սեփական ռազմական պոտենցիալը իդեմս հրթիռաշինության, իդեմս այսպես անօթաչու թռչող սարքերի, իդեմս ուրեմն այլ սպառազինության այլ ուղղությունների, որոնց ուղղությամբ և որոնք զարգացնելու գծով զգալի աշխատանքներ են կատարել, դա հենց Իրանի տարածքից ստեղծված կամ հնարավոր մարտահրավերներին դիմակայելու հնարավորություններ են պարունակում։ Իսկ մյուսը, որը շատ ավելի այսպես ազդեցիկ է եւ նաեւ վտանգավոր հակառակորդների համար, դա հենց ուրեմն իր պոտենցիալ հակառակորդների հակառակորդ երկրների ներսում կամ դրանց հարևանությամբ Իրանի ներկայացումը։ Օրինակ հարավից գանք Սաուդյան Արաբիայում, օրինակ կա մեծ արևելյան նահանգ, որը բնակեցված է հիմնականում շիա մուսուլմաններով, եւ այնտեղ կա Իրանի ազդեցություն, այսինքն Սաուդյան Արաբիան նա կարող է հանգիստ պատասխանել հենց իր երկրի ներսում։ Նույնը Բահրեինը, Բահրեինում եւս կա ազդեցություն, այնտեղ հիմ բնակության հիմնական մասը շիաներ են, եւ նրանց վրա կա ազդեցություն ուրեմն Իրանի կողմից, այսինքն Բահրեինին ակտիվացնելով նա կարող է Բահրեինի շիաներին խնդիրներ առաջացնել Սաուդյան Արաբիայի, Արաբական Միացյալ Էմիրությունների եւ այդ տարածաշրջանի այլ երկրների։ Լիբանանում նշեցի Հիզբալլահի մասին, որի ակտիվացումը կարող է մարտահրավերել անվտանգային առաջանա Իսրայելի համար, Պաղեստինում Իսլամական Ջիհադը, Համասը, Սիրիայի տարածքում Իրանի հովանավորյալ որոշակի կառույցներ, որոնք զգալի ուրեմն կերպով համապատասխանել են վերջին շրջանում իրենց դիրքերը Իսրայելի տարածքի սահմանների մոտ։ Ադրբեջանում շիա մուսուլմանների հենց կրոնական, այսպես գաղափարախոսությամբ առաջնորդվող որոշակի խմբերի Ադրբեջանի տարածքում նաև ուրեմն իրանախոս ժողովուրդների դրանք թալիշներն են, թաթերն են, այսինքն կան հնարավորություններ, իհարկե այսպես միանշանակ, օրինակ Հիզբալլահի հնարավորությունները չեն կարող թալիշների կամ Ադրբեջանի շիադավան այդ հատվածի, հասարակության հատվածի հետ համեմատել, բայց կան հնարավորություններ, որոնց միջոցով եւ համակողմանորեն, բացի սեփական ռազմական ներուժից, Իրանը կարող է օգտագործել, եւ բայց այնուամենայնիվ պետք է հուսալ եւ նաեւ հնարավոր ամեն ինչ անել, որպեսզի ձեր ասած այդ ծայրահեղական սցենարով իրադարձությունները չսարգնեն, որովհետեւ դա լրացուցիչ մարտահրավերների առաջացնելու մեջ տարածաշրջանի անվտանգության եւ իհարկե նաեւ Հայաստանի հարավության անվտանգության։ Պարոն Պետրոսյան, նշեցինք, որ դեռևս հայտնի չէ, թե որ երկրի ԱԹՍ-ներն են ներգրաված եղել Իրանի դեմ հարձակման մեջ, սակայն նշվում են վարկածներ են ամեն դեպքում շրջանառվում, որ դրանք իսրայելական ծագման են եղել։ Հարցս հետևյալն է, հնարավոր է, որ առհասարակ այդ ԱԹՍ-ները իրականության մեջ առհասարակ Իսրայելի հետ որևէ առնչություն չունենան, այլ լինի թաքնված որևէ երկիր, որը որ Իսրայելին օգտագործում է որպես խայց։ Նման սցենար հնարավոր համարում եք։ Ես եթեք բացառեմ, որովհետև այստեղ Իրանի
հակառակորդների շրջանակը շատ պարզ է, ինչպես արդեն նշեցի, ամենաբաց է այդ հակառակորդը, դա իհարկե Իսրայելն է, Սաուդյան Արաբիան, Միացյալ Նահանգներ, Ադրբեջան, Թուրքիա, այսինքն հակառակորդների շրջանակը պարզ է, պարզապես այստեղ ամբողջ հարցն այն է, թե հակառակորդներից որ մեկն է դրան դեպքում աշխատել, սցենարները բոլորի համար են, այսինքն այդ սցենարները միշտ դիտարկվել են Իրանի հակառակորդների կողմից, ըստ համապատասխան առիթի գործարկել համապատասխան սցենարը։ Հիմա սա, որովհետև եթե դիտարկում ենք տեղեկատվական հոսքերը, ապա օրինակ մի շարք աղբյուրներ նշում են, որ այնուամենայնիվ Իսրայելը չի իրականացրել, նշում որ հնարավոր Միացյալ Նահանգների կողմից է իրականացրել, նշում է Սաուդյան Արաբիայի հնարավոր, ուրեմն այսպես հեղինակության հարցը, ներգրավության հարցը։ Այնուամենայնիվ հետագա կարծես բացահայտումները ցույց կտան մանավանդ, որ ինչպես իրանական կողմն է նշում, այդ հարձակումը իրականացված ԱՏՍ-ներից մեկը հնարավոր է եղել նաև խոցել և անգամ իրանական կողմը ցույց է տվել այդ սարքը, հուսանք առաջիկան ցույց կտամ, թե որ երկրի պատկանելության է, և արդեն իսկ պարզ կլինի, թե հետքերն ուր են տանում։ Պարոն Պետրոսյան, կուզենամ առադառնանք նաև Եգիպտոսի նախագահի այցին, պաշտոնական այցին Հայաստան, ինչ հետևանքներ է այն ունենալու մեր Հայաստանի համար, ինչ կարող ենք այսպես ասել, այսպես ասած քաղել այդ այցից։ Շատ կարևոր այց է, վստահաբար այն ուղի նշում է Եգիպտոսի հետ եղած տարբեր ուղղություններով հարաբերությունները շատ ավելի զարգացնելու մեծ հնարավորություններ, քանի որ երբ այդ հնարավորությունների հնարավորությունը զարգ տալու, դրանք զարգացնելու, ընդլայնելու, այսպես տրամադրվածությունը հայտնում է գործընկեր երկրի տեղադրվում Եգիպտոսի նախագահ, դա արդեն մեծ ուրեմն հնարավորությունների դուր բացելու մասին է խոսում, այսինքն հատկապես տնտեսական և քաղաքական ուղղությամբ մեծ հնարավորությունների դաշտ է բացվում Հայաստան-Եգիպտոս հարաբերություններում, մանավանդ որ փոխադարձ հետաքրքրություն կա և նաև փոխադարձ հնարավորություններ կան, օրինակ Եգիպտոսը ոչ միայն շատ մեծ շուկա է, ավելի քան 100 միլիոնանոց շուկա է, այլ նաև Եգիպտոսում ուրեմն բացված բիզնեսը հնարավորություն է տալիս ընդհանրապես դուրս գալ ամբողջ աֆրիկյան մայրցամաքը, և փոխադարձաբար Հայաստանում բացված համատեղ բիզնեսը հնարավորություն է տալիս դուրս գալու ԵԱՏՄ մեջ շուկա, այսինքն փոխադարձ երկու հնարավորությունները կան, այսպես ենթակառուցվածքային առումով հնարավորությունները, լոգիստիկ առումով հնարավորությունները կան, մնում է ձևավորել համապատասխան ենթակառուցվածքներ, մնում է ցուցաբերել համապատասխան կամք, որպեսզի այդ հնարավորությունները կյանքի կոչ են կրկնում, և որ դրանց զարգացման, դրանց խորացման մասին ուրեմն հրահանգը տրվում է երկրների առաջնորդների կողմից, ապա դա շատ ավելի մեծացնում է հնարավորությունը, մնում է, որ արդեն մյուս համապատասխան պաշտոնյաներին անցնեն իրենց գործնական քայլերը։ Պարոն Պետրոսյան, զրույցը ամփոփենք Լաչինի միջանցքի շուրջ ընթացող զարգացումները, արդեն 1-ից 20 օր է, ինչ Արցախը շրջափակման մեջ է, հումանիտար աղետը գնալով սրվում է, ինչ հնարավոր զարգացումներ եք կանխատեսում Լաչինի միջանցքի շուրջ։ Լաչինի միջանցքի շուրջ իրավիճակը շարունակում է դեռ անորոշ մնալ, իսկ հարակից զարգացումները միայն ավելի այսպես խորացնում են անորոշությունը, հարակից զարգացումներ ասելով նկատի ունեն նույն Իրան-Ադրբեջան հարաբերությունների լարվածությունը, որտեղ դա հավելյալ հնարավորություն է Ադրբեջանի համար մեծացնելու իր կարևորությունը արևմուտքի համար, հետևաբար այս պարագայում որոշակի ճնշումների թուլացում Լաչինի միջանցքի հետ կապված Ադրբեջանի ուղղությամբ, հա, սա մեկ, մյուս կարևոր հանգամանքը Ադրբեջան, Ռուսաստան ավելի ու ավելի խորացող համագործակցությունն է, և նաև մեր տարածաշրջանում իրական ընթացող գործընթացների համատեքստում, դա նույն Եվրամիության քաղաքացիական առաքելության հնարավոր տեղակայման պայմաններում
Ռուսաստան արևմուտք լարվածությունը, Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները նկատող որոշակի խնդիրները, նոր խնդիրները, հա, եւ ամեն կերպ, այսպես Ադրբեջանի կողմից, Ադրբեջանի նախագահի կողմից իր հեղինակած այս արկածախնդրությունը որոշակի հաղթական բաղադրիչով մինչև էր տանելու։ Իսկ դա ինչ իրենից ենթադրում, գոնե բացահայտ զիջումներ հայկական կողմից, ենթադրում է նաև Արցախից իհարկե, թե Արցախի իշխանությունների կողմից որոշակի զիջումներ լինեն, եւ այդ զիջումները Ադրբեջանի նախագահը կարողանա ծառայացնել որպես հաղթատուղթ իրեն իր կարողչական քաղաքականության համար եւ ներքին լսարանի եւ գործընկերների համար, ապա այդ դեպքում կարող է գնալ հանգուցալցում, բայց մենք տեսնենք, որ դեռս ոչ մի ուղղությամբ հնարավորություններ չկան, հա, Ռուսաստանը շարունակում է այսպես ավելի կոշտացնել իր որոշմա արևմուտքի հետ եւ այսպես գնալով համագործակցության Ադրբեջանի հետ Արցախում շարունակում են դիմակայել շրջափակման, Ադրբեջանը շարունակում է գտնել ուղիներ, այսպես թույլատնելու արևմտյան ճնշումներ եւ հետեւաբար ասա հավելյալ այսպես ավելի բարդացնում է հնարավոր կանխատեսելու ուղղությունները խնդրի հանգուցալուցման հետ կապված։ Շնորհակալ եմ պարոն Պետրոսյան, հետաքրքիր եւ բազմաշերտ զրույցի համար։ Ձեզ շնորհակալ եմ։